Ողջույն, ես Արմինեն եմ, իսկ սա իմ փոքրիկ բարեկամ, Օբին է կամ Օբաման։ Իմ գործընկերուհի Նարինեի խնդրանքով ես կպատմեմ, թե ինչպես է Օբին հայտնվել մեր կյանքում և առհասարակ ինչ խնամք են պահանջում թութակները, որքանով որ ես եմ տեղեկացված։ Դե ինչ, սկսեմ, թե ինչպես Օբին հայտնվեց մեր տանը և ինչու հենց Օբի։ Այս աշխուժ կենդանին իմ տանն է հայտնվել շուրջ 2 տարի առաջ։ Երբ ամուսինս նրան բերեց, մտածում էինք ինչ անուն կարելի է տալ, այդ ժամանակ հեռուստացույցով միջազգային լրահոս էր և հնչեց Բառակ Օբամա անունը, այդտեղից էլ մտածեցի, որ իդեալական տարբերակ կլինի Օբամա անունը և Օբաման էլ կրճատ դարձավ Օբի։ Այսպես Օբին կամաց-կամաց, մի քիչ դժվարությամբ ընտելացավ մեզ։ Սկզբում շատ դժվար էր, շատ-շատ վախենում էր, մոտ չէր գալիս, փորձեցինք աշխատանքներ անել և լավագույն տարբերակը թռչունների համար, ըստ իս թռչունին ազատ թողնելն է, նա ամենուր տանը ազատ է, եթե իհարկե չկան մարդիկ, չեն գտնվում այդ պահին մարդիկ, ովքեր վախենում են թռչուններից։ Ինչպես եմ խնամում, ուզում եմ նշել, որ առհասարակ թութակները մեծ խնամք, մեծ ջանքեր չեն պահանջում իրենց պահելու համար, բոլոր կենդանիներին առաջին հերթին պետք է սեր ու հոգատարություն և պատասխանատվության զգացողություն, եթե դու որոշել ես պահել կենդանի, կլինի դա թութակ, թե այլ ընտանի կենդանի, պետք է ունենաս պատասխանատվության բարձր զգացողություն։ Մեծ խնամք չեն պահանջում, սակայն անհրաժեշտ է շատ ուշադրություն։ Այսինքն տանից դուրս չգաս, մոռանաս, որ տանը կենդանի ունես, որին կարելի է կերակրել, առհասարակ անտարբերությունից եւս կոնկրետ թութակները նեղանալու սովորություն ունեն։ Երբ որ ես աշխատանքից հոգնած կվերադառնամ տուն եւ այդ պահին իրեն ուշադրություն չեմ դարձնի, ամենամեծ աղմուկով ինքն իր վրա ուշադրություն կհրավիրի։ Հետևաբար առաջին հերթին սեր ու հոգատարություն է պետք կենդանիներին։ Կերի հետ կապված, ես առանձնացրել եմ այստեղ ինչ կերեր եմ տալիս նրանց, վերցնում եմ այս հաֆաֆ խանութից եմ գնում, գովաստ չլինի, այս կերը հենց հատուկ թութակների համար նախատեսված, հիմա ներսից էլ ցույց կտամ, Օբի մի ոպը, ահա, այս կերի մասին է խոսքը, սա մոտավորապես իմ թութակն ուտում է 1 ամիս, բայց կան թութակներ, որ ավելի երկար են ուտում, Օբի խելոք։ Եվ սիրողական տալիս եմ նաև այս ձողիկների, որոնցից մեկը արդեն կերել է, այս մեկը այսօր կտամ նրան, սրանք էլ ոչ այնքան թանկարժան, բայց հաճելի է նրանց համար։ Իսկ այս հատուկ կերերից զատ, մի հատ եւս մեկ անգամ ցույց տամ ինչ կերերի մասին է խոսքը, այս կերերից զատ նրանք նաեւ ուտում են խնձոր, ձու, բրինձ, իսկ իմ Օբին ուտում է ամեն ինչ, ինչը հնարավոր է, ինչը այդ պահին կգտնվի սեղանին և ես նրան կհյուրասիրեմ, նա այդ պահին կսկսի ուտել այդ ուտելիքը, կլինի հաց ու պանիր, ամեն ինչ, ամեն տեսակ, ինչը, որ հնարավոր չեք համարում, որ հնարավոր է կենդանին ուտի, դա ուտում է իմ Օբին։ Դա եւ լավ է եւ վատ, պետք է ուշադիր լինել, օրինակ իրենց ցիտրուշ չի կարելի, որքանով որ ես տեղյակ եմ, սակայն դեռևս ամանորին նկատեցի, որ նարինջի եւ մանդարինի նկատմամբ մեծ հակում ուներ իմ կենդանին։ Իմ թութակը, քանի որ կերերի ուտելիքների հանդեպ շատ մեծ սեր ունի, սեղանին դրված էր տեսել ուտելիքներ, ուտելիքների տեսականիներ և թռել էր տորթի վրա, որի վրա շատ կրեմ կար ու այդ տորթի կրեմների մեջ տեսնում եմ, որ ոտքերը սոսնձվել են, հա քո մասին եմ պատմում, ոտքերը սոսնձվել էին այդ կրեմի մեջ ու տեսնում եմ մի կեր ոտքերը բարձացնում, այ շատ ծիծաղալու տեսարաներ, անկեղծ եմ ասում, այդ տորթի կրեմից իր ոտքերը հանելու տեսարանը։ Ունի այս խաղալիքը, որը շատ-շատ է սիրում, ես հիմա ցույց կտամ, թե ինչպես է նա այս խաղալիքի հետևից գալիս։
Pacham? Դե ի՞նչ։ Շարունակեմ։ Երևի կարիք չկա ասելու, ինչպես է անցնում էր մյուս օրերը Օբիի հետ, երբ որ նա զբաղվում է իր սիրելի աշխատանքով, այսինքն ամենուրեք ավիրելով։ Ես ունեմ շուրջ 6 տարվա թութակ պահելու փորձ, ունեցել եմ 2 թութակներ, Սաշան և Մաշան, որոնք հիվանդության պատճառով սատկեցին։ Դրանից հետո ինձ համար բարդ էր ընդհանրապես մտածել, որ կարելի է էլի ունենալ, ընտանի կենդանի պահողները կհասկանան, որ շատ դժվար է այդ պատասխանատվությունը կրկին վերցնել։ Ինչպես եմ խնամում, առանձնապես մեծ խնամք չի պահանջում, կարևոր է թութակներին տալ սեր, շատ կարևոր է թութակներին, ընդհանրապես ընտանի կենդանիներին հատկացնել շատ ուշադրություն, տալ սեր և հոգատարություն։ Առաջին հերթին խնամքի կարևոր բաղադրիչներից է դա։ Երբ որ դու չես սիրում կենդանի և պահում ես որպես պարտականություն կամ տունա թող լինի խոսքով, դա վերաբերում է միայն թութակներին, կատուներ, շներ, բոլոր կենդանիներին վերաբերվում է։ Այդ դեպքում դու չես կարող համապատասխան սերը ստանալ, տալիս ես մի գրամ սեր, ստանում ես հազարապատիկը։ Այսպիսին են նրանք։ Ես իմ կենդանու հետ կապված ուղղակի պետք է նշեմ, որ իմ կյանքում ուրախություն է Օբին, իմ կյանքում ձեռք բերում է ընկեր է, շատ լավ ընկեր է Օբին, և առհասարակ բոլոր ընտանի կենդանիները ունեն շատ մեծ էներգետիկայով են օժտված, մարդուն թե սթրեսից հանելու, թե ուրախություն կիսելու, թե տխրության պահերին, այնպես որ ունեցեք կենդանիներ, հոգատար եղեք և փորձեք շատ սեր տալ, հոգատար լինել նրանց նկատմամբ։ Կենդանաբուժի որևէ չեմ դիմել, առիթ չի եղել, բայց շատ օգտվում եմ համացանցից, այնտեղ կարելի է գտնել օգտակար ինֆորմացիա, ինչպես խնամել թութակներին, ինչպես ինչ կեր տալ և առհասարակ ինչ հիվանդություններից են բողոքում, իմ տեղեկություններով, ինչքանով որ ես ծանոթացել եմ համացանցից, իրենք խնդիրը առաջին հերթին ունենում են երիկամների հետ, այդ դեպքում իրենք շատ նուրբ օրգան համակարգ ունեն և պետք է օրինակ սկվազնյակի, ինչպես մենք ենք ասում, միջանցիկ քամուտակ հանկարծ չլինեն, երկողմանի պատուհանները բաց լինելը խստիվ հակացուցված է թութակների դեպքում։ Չի կարելի, թեկուզ շատ շոքից եւս իրենք նեղվում են, շատ շոքի համարի դեպ ես գնել էի հատուկ լողավազան, որը Օբին այդքան էլ դուր չեկավ, քանի որ ինչպես տեսնում եք, իր պոչը բավական երկար է և այս լողավազանում պատվիրել էի սա դրսից, սա իր համար փոքր էր։ Հետևաբար հաջորդ համար արդեն ավելի մեծ լողավազան կգնենք Օբիի համար։ Ցանկալի է իր եղունգները կտրել, ես մեկ անգամ կտրել եմ, բայց դա շատ նուրբ աշխատանք է և շատ նուրբ մանկական այդ մկրատներից պետք է օգտագործել եղունգները կտրելու համար։ Առհասարակ իրենք սիրում են իրենց շոյել, երբ որ իրենք սիրում են, երբ որ իրենց հետ խաղում ես։ Թանկալի է ուշադիր լինել, պատուհանը բաց չլինի, որովհետև թութակները հիշողություն չունեն և նրանք հետ չեն վերադառնում, ինչպես օրինակ կատուները կամ շները հետ կվերադառնային։ Հետևաբար ցանկալի է պատուհանը երբեք բաց չթողնեք և կենդանին հանկարծ չթրչի հեռանա։ Լվարճալի պատմություններից շատ հետաքրքիր մի դեպք է տեղի ունեցել, Օբին բավականին հիմա բավականին պասիվ ընթացքում է, և բայց հեռախոս շատ-շատ է սիրում, երբ ձեռքներից հեռախոս է լինում, այդ պահին պարտադիր կթրչի հեռախոսի վրա, հեռախոսի լույսը, հեռախոսը դրված լինի սեղանին, կթրչի հեռախոսի վրա, նման մի դեպք տեղի էր ունեցել, ամուսինս հեռախոսը միացրած էր թողել և հեռախոսի այդ ցանկը, համարների ցանկը բաց վիճակում
իմ խելացի թութակը թռել էր հեռախոսի էկրանին վրա եւ կտուցով հավաքել ամուսնուս ղեկավար կազմից մեկի հեռախոսահամարը, այսինքն ոտքով սեղմել էր եւ այդպես զանգ էր գնացել, ընդ որում տեսա զանգ, ենթադրվում է, որ հասկացել էր, որ մի բան այն չի, որովհետեւ իր պոչն էր ֆռացել ըստեյության այդ էկրանի կամերայի մոտ եւ պարզապես կտկտացրել էր հեռախոսի էկրանին, հետ էր զանգել ամուսնուս ղեկավարը ու միջև ամուսինս հասկացել էր, որ օբին թռել է եւ փորձել է զանգ կատարել, անջատվել էր, երբ որ հետ զանգեց, ամուսինս ասաց, չեք հավատա, բայց իմ թութակն էր ձեր զանգել։ Մի շատ կարևոր հանգամանք եւս թութակների մասին, իրենց վանդակը պետք է իդեալական մաքուր լինի, իրենց ջուրը ամեն օր փոխված եւ կերը ամեն օր փոխված, որպիսի ձեր թութակները լինեն երջանիկ, ձեր կենդանիները լինեն երջանիկ եւ ձեզ տան այն սերը, որը որ դուք իրենցից կակնկալեք։